Բարի առավոտ իմ շատ սիրելի YouTube-յան հետևորդներ ջան, այսօր օրը 2-ի է եւ սկսվում է հաջորդ մեծ վլոգը։ Ցանկացած շաբաթ, շաբաթ էլ չգիտեմ թե ինչ օր կլինի, ինչ շաբաթ կլինի։ Տեսնենք։ Ինձ էլ է հետաքրքիր ամեն անգամ թե ինչ շաբաթ եմ ունենալու, որովհետեւ ոնց է շաբաթ չգիտեի, որ Գյումրի կգանք։ Հիմա դեռ Գյումրիում ենք, երեխեքը արթնացել են, անկողինը հավաքեցի հիմա։ Սապիչս։ Գնամ մի հատ լվացվեմ, շպարվեմ, որովհետև այսօր ուզում եմ մի քիչ դուրս գալ տանից։ Գնացինք։ Այս ունքս կատաստրոֆիկ վիճակում է, միջև հանեմ։ Ինչ բարձրացա վերև, մաման զանգեց, ասեց սուրճ դրած է, գնամ առավոտը սկսեմ։ Մաման եկա, վեն չապես։ Եկել է շվանչկա։ Կամաց, սուրջ եմ խմում, կա եկել է կողքս, բանա ուզում ուտելու, ուներ շիելի, որ իմ համար է եկել, եկել է, որ ուտելու բան տամ իրան, բայց իրան չի կարի ոչ մի բան սեղանից, քիթիկ, քիթիկ, գնանք մոմ վարենք կանք տուն, հենա տունը, այ հեսը, ես էլ 7 վերքը, դրա համար մենք շատ հաճախ ենք գալիս եկեղեցի, շատ է վերու, այ աստված, այտենց է միշտ ճողովուտ, ինչքան մոտ ես ապրում, մենքան քիչ ես գնում։ Անտոնելի ցուտա, անտոնելի, չի հալում ձյունը, լի տեսեք։ Մենք ես տեղ ենք ամստացել ես 7 վերքնը, տեսեք ինչ սիրունը։ Տեսնում եք։ Եկեղեցից դուրս եկա արդեն, ես էլ աստվածածին նա, մյուս եկեղեցին, որը դար եվս կարություն այդ ուշաշը տեսքոմ էր կարություն այդ, մյուս հերապարապն այս կարհապտերան այդ, են կողմը գիրոտն այդ, հասա կգինանք կտեսնենք էլի, Հոլորը տուն են գնում, որով ետեղ մակսիմալ չուտա։ Հաց որտա։ Մաման է կավ։ Եվ կավ մաման, հաճան։ Վերը արնում նացա։ Երեխեքը ջուլիայի հետ գնացել են մանգալու, ասում ուլ են չեն է լևում, մաման ձեր արնում, բայ, կորան, բայ, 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 բայ
ան։ Օ, ինչ ունեմ, անհամ բնավորություն ունեմ, պետք է անպայման իմանամ ուր են երեխիկը, աչքիս տակ լինեն, նա չեն երևում։ Վայ, ասում եմ։ Ուրշը դիմա։ Գուգագագա։ Մաման ներք պետք է իրան վերցնի։ Ես ոչինչ չունեմ վերցնելու գուգագագայից, պրոստո դիմենք տենանք ինչ կա, ի՞նչ նորություն կա։ Դրանք գուգագագույում թանկացումներ եղել է, որտով երկրում ամենտեղ թանկացում եղել է։ Ցուրտ է։ Երեխեքս է չեն երևում։ Ողորթ, հա, ասինք երեխեքին ցրենք, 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 ես մաման գնանք յախլի։ Եկեք գնանք բանկ, ուրեմն սպես դերնի։ Հա, հա, ասինք գնանք յախլի, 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 յախլի։ Էն էլ երեխեքը չցրվեցին ոչ մի ձև, իրանք զանգեցին, թե բա մենք ուզում ենք գնանք յախլի։ Հիմա սպասում ենք իրանք գնան յախլի, գնան տուն, հետո մենք գնանք յախլի։ Հետո էս YouTube-ով որ երեխեք ինձ նայեն Երևան, միսը սուտելու է։ Ախ, աստված, սպասում ենք Անուշը գա, սպասում ենք Անուշը քսվի, լվացքը տիա փռել է, այն են երեխեքը։ Երևից։ Այն են, այն են, այն են, այն են։ Ջուլայի հետ գնում են յախի։ Ջուլը տանում է երեխեքին պատիվ տա։ Նո, ես ոնց եք գայլում հլա։ Ոյ, նինի Ջոնին, հլա։ Գնում են, տան շորերով երեխեքից գնում են յախի։ Այդ ու կողտան կողտից վարսացանք, սենց։ Այս Իսահակյանիններ։ Հա։ Իսահակյանիններ, ես որում թանգարաններ։ Շիրազին։ Շիրազիններ, հա։ Խառնել եմ Իսահակյանինը վերևներ ուրեմն։ Հա, այս Շիրազի տուն թանգարանն է, ժողովուրդ ջան։ Ինչու՞ է իրանից։ Վերևը այ Իսահակյանինն է։ Պատսպարման։ Պատսպարման վայր։ Պատսպարման վայրը էտի յանի որ թաքն։ Բունկերն է, էլի։ Իսահակյանին թանգարանն է, թանգարանը, թանգարանը։ Ու այս տունը շատ եմ հավանում, գույնն է, ինձ սիրուն է։ Ռուսաստանը։ Վարչանում ենք Սահատնովա։ Գնում ենք փոխանենք Յուքոմից։ Ցուրտ արա։ Սահատնովա, տեսեք։ Սահատնովա։ Օբշում գնում ենք վերևը։ Միջում էր Պաստորեն։ Միջև ժամը 3-ը չենք կարող գումար հանել, պիտի չենք ավտոկայան։ Բայց քանի որ մեզ հիմա էր պետք գումարը ու ավտոկայանում ընդմիջումը արդեն ավարտվել է, ոչինչ պետք քայլենք, իջնենք կնստենք յախլի, հետո ընդեղից քիչնենք ավտոկայանից կհանենք ու կգանք տուն։ Հա, քիչնենք ավտոկայանից կանենք, հետո կբարձրանանք City-ից առևտուր կանենք ու կգանք տուն։ Մոսկ։ Գիտեք, մեկ-մեկը նենց է ցավում գլուխս, որ սենց խելացի եմ։ Մենք Պոնչիկ Մոնչիկ ստեղ VIP ենք նստել։ Հեսա թռնելու ենք, դուրը փակում ենք, աստարուն ու դվերի զակրիվայց, սլեդուշը ստարձ է Երևան։ Ստեղ դստում ենք ու տրնենք, նայք, ոնց է, այս սենց է։ Առանձին առանձին սենց բունիկներ արած աղունիկների համար։ Այսօր մենք մեզ աղունիկ են ստում։ Կողքը սաղ զույգեր են, գիտեք, չեն նստած։ Պաչվինգը, բանկերնին, լագաստվինգը։ Մենք եկել ենք դասից։ Մենք եկել ենք երեքով նստել ենք, խնդում ենք մեր համար։ Ունես լավա, ոչ ոք մեզ չի լսում, որտեղ փակ է։ Մուշն բայց շատ դուրս եկավ։ Բայց ամառը ստեղ խաշոց կա։ Դրա համար հանում են բան են դնում։ Համեն են դացա։ Նենց տակ է, ստեղ առանձին բաներ է վառում, կոնդիշնը վառվում, ու ես կոնդիշնը անջատեցի, զարդ կմիացրեցի, հեսա սկսելու ենք մրսել։ Անշ բողոքում ասում ես, շտակ տեղ է սնցի բերե։ Նենց լավա, որ մեկ-մեկ սենց տնից դուրս են գալիս, լագոտ լուգուդին տանն եք թող։ Ես ավելի որ տեսան են, չէ՞։ Գլուխս փոք եմ պտի։ Հասնելու են Երևան, ես վիդեոն տենան ու կռիվան են։ Այ հենց իմ երեխեքը որից նայում են, ես թքել եմ, որտեղ էսա գոռալու են։ Յա, մամա, ես դու տատին ու Արուշիկը տեղ եք գնացել, այսի չեք տարել։ Դուք էլ են տեղ գնում։ Դուք էս պահին երեխեք ջան, յաղլիում եք кайֆաբատ լինում, մենք էլ ստեղ։ Բա։ Իկա բերեցին հիմա մի հատ կուտենք, հետո կդուրս գանք լիք կնկարվենք։ Վիդեոներ կնկարեմ։ Ինչ դժվար էս ուտել։ Տանք, վсё, բթվանք հելանք, սխ մազես մնաց տեղ։ Իզնից հիշատակ։ Ես ձեր քանթանապես չունեմ հեզ այրախսը կսկանջատվի ու ես լիքը բանուն եմ դեռ նկարելու, բայց ես մասը չեմ կարա, չի նկարեմ, ես գիրովն եմ։ Իմ ամենասիրածը, որտեղ որ ուզում եմ անպայման տուն ունենանք, ամայիս տունն էլ այստեղ է, ինձ ամենավերջնակ երևի։ Բայց սեփական է, ես ուզում եմ այս շենքից մեկում մի հատ տուն ունենալ, թեկուս մի սենյականոց։ Երազում եմ հիմա, գժում եմ, իմ ամենասիրած տեղն է Կիրովը, Գյումրիում, ամենա Կուզե ունենա որ միշտ կող կսեղ։ Հա, որ բացունի չես։ Նայեմ։ Հա, բա, գիտես։ Գիտես։
Այս ենց էլի, սիրաս տեղը։ Ամարը դուրս են գալի, ման են գալի, նստում ենք։ Այն էշ ունի կան դե։ Հանապարեցինք տուն, մենք եկանք փոխանետ։ Տանտնեք եկանք տուն, մտանք խանութ, հեռախոսը անջատվեց, առավտուր արեցինք եկանք տուն։ Ոյ, լավ սառն էր դուրսը։ Եկանք մաման ապսիները լվացիր էր։ Ոյ, ենք ուտում, հիմա սողաց եմ, շատ։ Սկլեր սարքեր ուժորդ։ Նա սպաս լետ ստեմ։ Սպաս, անուշ նեսաք է սպաս լուսին, ես էլ էկրել սա, էկրել։ Չէ, տորձիկ եմ սարքում, վայ խարնեցի, լավ, խարնրի։ Էկլերները թխեցի, կարող եք ինստագրամյան լայվով նայել, էկլերներից մնաց երկու հատիկ։ Ես են, սաղ կերանք, դու համար ադի բուջի եմ սարքում, ես է պրեմեն կտացի անուշնի համաններն է լվում։ Կում ենք կնելու։ Արի լույս բոլորիտ, որը սկսում ենք։ Այ ասմա մի հորը մնաց է, բարձացա վերև արդեն հասցրել եմ դվացվել, տեղերը հավաքել, մա բարձամ եմ վերև անուշի Ես կեն մեն վերետ։ Բովե խմել ես ան։ Եպ է կարել ապսիք ես։ Վայ աբրիս դու ես նիք։ Իչ տեկ հուր կնիք ունեմ ես։ Հա վարի։ Եկա։ Ես սերս։ Արի լույս։ Արի նատե կարել։ Սաց սուրջ խմեցինք, չեմ նկարել, անուշը զավտրիք սարքեց, տեսեք սենց, կատլետ ձվիկով, տեսնեմ թե կարնամ, ուտեմ ես խանեմ։ Չում սիրմ ես սպասք ենք։ Սանկա երևի։ Ան այդ դժբախտ դեմքը։ Тут уже сел торчит дамбуле. У нас с тобой есть разногласия. Как ты там описал нашу первую встречу? Она страшно походила на допрос ФБР. Ты че нерка в похте? Ну ты отъедись. Мы это построили. Мама слава, не хамори осерку. Просто больному буду ничего за царку надели к хамору. Մայի աստղը ջուլիայի աշի ու ապերի հետ գնում են կաղլի։ Սերը կաչիկա որ գնամ հետոս։ Ոչ ինչ, ջուլիայի ռոխուսը մոտն է հետո։ Սկշկը լինեք։ Միշտ ճողնան։ Հետ ինչ պետք անես ու իրա երախոսով դրսում։ Դու դուրս ես գալիս խաղաս։ Լավ, կնա շատ մի խոսա։ Աշի ջուլյան ու երախեքը բերում են բան։ Եղլի։ Սաստամի ձեր ենք իրանց խրիկում պենք Ինտ կուզ ես դուս կատ կուրեի։ Աղջկի կտուս են ենք արդեն։ Ատ գորում են։ Նսկա միրի մամ։ Դավայ։ Մարքեր։
տղես, տղես, քուշ կննես։ Կլսես քուրիկներին, փոքրիկին ապերի։ Բավո, քուշացես։ Ես քուշացես։ Որ բարի դա։ Ահա։ Ահա։ Եվ ուբի վայսմի։ Սես դուրս են գալիս կիրով։ Բայց ես դու դուրս են գալիս կիրով։ Хочется этого делать, Том. В конце концов, ведь это ты освободил меня. Зря ты меня не послушал. Мы с Тим ждали тебя целую вечность. Ողջերը գլխացավ եմ ունեցել, ոչինչ չեմ նկարել, Instagram story-ը լուրջ չեմ եկել, մի տեսակ հանգստանում եմ, մաման գաթաները սարքեց, սաղ կիրան ես էլ չեմ կերել, բայց թեյ եմ դրել, որ փորձեմ հիմա։ Ինչավից գաթաները, ձենս փորձից դուրս չէր գալիս, իջնում են քնելու։ Բանը անում, ձյաձը խորովաց անում, սարկում ես անգամ հետաքրքիր բան արեց, մայոնեզ խառնեց հետը, սող, ռեհան, տեսեք ինչ լավ միսա։ Տեսնենք ոնց կլինի արդյունքը, չնայած վստահ եմ, որ շատ համով կլինի։ Մատ չալաղաչ խառ է, լավ միսա։ Մտած մենք ստեղից առնենք, հետնես տանենք համել։ Չտեղում։ Ու թողում ենք Մարինատը լինի երկու իրեք ժամ։ Մատ հատ քաշել։ Ես չում կորեկյոնք, Անուշին ասա էլի թողան։ Մամայի մազերը պիտի ներկենք, բայց մինչև մեր մաման է դու իջն շունը չափի լավ չստում է դրում։ Է դրսում խաղում ա, աշնել հմաքրում ա ստեղ, որտև ես է խորովաց պտի անեն։ Արդեն վերջացրեց խորովացը, տեսեք, սա կդնենք սեղան, լավ միատ դնենք սեղ, ոխ, այս շատ եմ սիրում ես կարտոշկեն։ Ույս տեսեք ինչ սիրուն ա, ողջույն ես չեմ դիմանում, սոված եմ, բարի ախորժակ։ Ելի գաթա է սարկում ես, որ ուրեմն վերեկվա գաթաներից գն մնաց։ Եթինք, Անուշը նրվեց սարկում, գնմեք սա քնենք։ Եկանք ներքև ձյաձը տարավ Google-ին միատ, դուրս ու պարկենք արդեն։ Մամա, որ վաղը գնացինք, պոստը կմտնենք, թե Անուշին կբերեն։ Անայս արդեն ստացել է մարկերները։ Նույն բայց հին չի գնա։ Արի լույս բոլորիդ, պատրաստվում ենք, որ գնանք տուն։ Քիչլավ չեմ մինսկում, առողջական խնդիրներից գլուխ են բարձրացնում, գնում եմ Երևան, թե չէ գնամ բժշկի։ Ելանք։ Աշիս հաջող տանես։ Ոչ աշս, ոչ ջուլս, հեշ մեկ ստեղ։ Պակա, ախպերս։ Երեխեք ինչ տես։ Ես ապսել։ Մեջնը։
Նույն մի գնանուշին բաչի։ Օֆ։ Լսվեք։ Էլի մնացին իրանք մենակ։ Դեր հյուրել են, հա։ Դարը հանեցին, այսօր արդեն ամառա ու հանեցին նոր։ Հիմա պետք է տանեմ, հա։ Շատ ցուրտ է, աննար աններ դամա ճինանում։ Բանը տարունակ ու դեն։ Դա ժողովուրդ շատ ցուրտ է, սա հեռախոսս կանջատվի, կարողա չկարողանամ էլ նկարել, բավականին շուտ հասանք։ Ճանապարհները բաց են։ Կարոտել տունը։ Մենք արդեն պապան մաման ստեղ էին, եկանք գազը բանը վառել էին, որ գայինք մի քիչ տաք լիներ, բայց դե իրանք էլ էին մի ժամ առաջ եկել ու տենց շատ տաք չէ լիտները, հեսա մի հատ լավ տաքանը, շորերը դասավորեմ, սաղ տեղավորեմ, մեր խեքին կերակրեմ ու անցնենք մեր բնականոն հունին, այսքան բան։ Մեջը կարտոֆիլ տապակեցի սենց էլի, այսպես մի հատ արագ հաց ուտենք։ Աբոնենք։ Պարկեցին քնելու վաղը, ակտիվ որ ասպասվում ես, բարի գիշեր։ Բարի լույս բոլորիդ։ Սուրճ ենք խմենք ու սկսեմ տունը պետք է լավ պլպլացնեմ այսօր։ Հավաքեմ սախ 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 սախ։ Ինտենց էլի։ Կարոտել է, ինչի՞ լավ գինու է։ Հա՞։ Հա՞։ Բանն է, ոնց որ Պինոկյոյի աղջիկն է։ Նայի։ Նա, այսը բարի մարդիկ։ Բարի։ Ես արդեն իմ տունիկում եմ, արդեն ուրախ եմ, որ ինձ չեն պահում մի սենյակում։ Ձեր այդ տղը։ Շիրուն եմ, շիրուն եմ։ Մենք նայում Ալիտան, անպայման նայեք, եթե ֆանտաստիկ ժանր սիրում եք, անպայման նայեք։ Իսկ ես օրը սկսեցի, ժամը եղավ արդեն 12:30-ը, ես դեռևս չեմ հասցրել փոխել իմ գիշերազգեստը, դինամարակ փոխվեմ, մի հատ սիրուն հավաքեմ տները ու նստենք անայի հետ դասանելու, որովհետև Անայտը մի շաբաթ դաս չի արել, հանգստացել է Գյումրիում ու պետք է այսօր սաղ շաբաթվա դասեր անի։ Բայց սվատից սկսվեց։ Սեփած գործեի անում, հավաքում էի անկողինը, մեկել այդ քանի զանգեցին ու ասացին, որ ձուկ են բերել, մեր ձուկ բերողներն ունեն էլի անոսիներով։ Վերցրել եմ 6 հատ ձուկ, 3 հատ կապիտ։ Հիմա արագ ձկները մաքրեմ, որպեսզի չփտի, որովհետև որ մնում է փտում է էլի։ Ին արդեն կտրել եմ, տվել եմ կատուներին, այս 2 հատի սնակ պետք է մաքրեմ արագ-արագ։ Ձկները մաքրեցի, էսի ունենք տանը։ Այս հանեցի խալաձելնիկից, մնացածը մաքրեցի, դրեցի խոլդ, էս էլ մաքրել եմ, հեսա կկտրտամ սոխ կավելացնեմ վրան ու կպայեմ վաղը ուտենք այս կարտոֆիլով, որտեղ այսօր խորոված եմ ուտելու։ Այսպես կտրատում եմ ու կլոր սոխեր, կլոր, կարևոր չի կլոր, կարակովակի ձեզ սիրուն է էլի, սենց վրան եմ դնում, սենդուիչներ կավելացնեմ, մի հատ մնացել, որ բոլորի վրա այս սոխ լինի։ Շատ մի փեֆթե լվացի բան մեկը ցեցնկավ ջանս, որ պետքա ուղոր կանեմ խոհանոցը ու սաղ գառնիտուրան։ Հիմա նյութով սաղ էստեղ կմաքրեմ, ժավելով էստեղ սաղ կմաքրեմ, ոբշեմ նորից ուղոր կայեմ անում, ներվերի սաստումա ու ամեն անգամ մոռանում եմ ես մեր համար տախտա կառնեմ, ասենք ոնց կարելի է, ամեն անգամ պրոստը մոռանում եմ տախտա կառնեմ, եղածի ինչա 1000 դրամ ընդամենը ու ես ամեն անգամ մոռանում եմ, հələ հիշում այսօր փող ուղարկեմ պապային, ասեմ բերի հետ է, լուրջը տենց անեմ, թե ես երբեք չեմ առնի ստախտակ, ամեն անգամ կմոռանամ, ես ինչը, պապայ արև ուժը սկինոյց եմ, ուզուր մեջի ձեզա մոնստրներ են դուզ գալու։Ասաց մոս նկատեցիք, այսօր ես անգամ չհասցրեցի փոխվել, բայց որոշեցինք, որ խորոված այսօր չենք անի ու գուտենք ձուկը։ Գյամար կարտոշկա, այստեղ աղցան կա,
Ռոբիով ուձուկը։ Տակ։ Հանոցը վերջացրեցի 8-ից կեսը, հաց կերանք, ամեն ինչ լվացի, դրեցի տեղը։ Այսպես ամեն ինչ մաքուր։ Գնում եմ զալ։ Այնտեղ միջանցքներ է հավաքած։ Դռները չեմ լվացել իհարկե, միջանցքներ ամեն ինչ կախած, դասը ուրած, այսպես տա տեղ։ Փակել եմ արդեն։ Այստեղ ուրեմն հավաքածը երկյան կողնը։ Այս մասերն է հավաքած, ձաձիկին է նայում, բեշեր կաբերև հանելու, երեխեքներ այնտեղ խաղում են, հես Անյան կգա կնստի դասերին, ատենց մնաց բոլերը, որ վաղը պիլիկտոս անեմ, ու մեկ է դուրսը։ Այս ենքան հոգնած եմ, ես ուր ամբողջ օրը, ամբողջ օրը, այսենց մնացի։ Բարի գիշեր։ Բարի լույս բոլորի, տեսոր մոռացել եմ առավոտյան արթնանալ ու վլոգ նկարել, արթնացել ենք, սուրճ եմ խմել, հաց ենք կերել, այսօր ամբողջ օրը մեր անցնելու է դաս անելով, Անահիտը մաթեմատիկան պետք այսօր ամբողջ օրը վերջացնի, հաջան։ Քանի որ մենք մեկ շաբաթ Գյումրիում էինք, Անահիտը ոչ մի դաս չի արել ու ստիպված պետք է ամբողջ շաբաթվա դասերն անի առողջություն, մինչև չորեքշաբթի օրը ներկայացնի։ Քիչ առաջ եկավ իմ պատվերները, որ մի քանի օր առաջ, մի ամի, երկու ամիս առաջ էի պատվիրել, ուրեմն պատվերն ինձ այս հենց ոչ կա, տեսեք, սիրուն, ձյաձյա, այսա խորված անելու, այս հենց սիրուն ձյաձյա, առաջ կա, ձյաձյա, ասմա այսեք անգնեն, այս հենց առաջ կա, տղունը, ապսոս, որ չկա, տեսեք, սենց ինձ բան եմ վերջել, կորսետ, տեսեք ինչ լավնա բոբիչկիքը վրա, իսա սարոչկաների վրա այդ շատ սիրում կլինի։ Սա տարբեր գույները կար, ես ուղակի են գույնը վերցեցի, որ ամեն չէ համադրել, սա համ կապույտի հետ կհամադրվի, համ կարիչնիվի հետ կհամադրվի, համ սպիտակի, համ սևի, ամեն չէ հետ կհամադրվի, մի խոսքով շատ գոհ եմ պատվերնեցես, իրանք էլ Google-ին նվեր էին դրել, հեսա գնենք կփորձենք Google-ին կնկարենք, Adidog, գնացինք։ Քիչ առաջ հետևորդուիներս են եկել երկու փոքրիկ բալիկ իրենց պապիկի հետ, ու երեխեքը շատ զարմացած էին, որ ես ահավոր լուր եմ ու այնպիսին չեմ ինչպիսին վիդյոներում եմ, ու այդպես շատ է լինում իրական կյանքում, երբ որ ինձ տեսնում են, ես իրական կյանքում անծանոթ մարդկանց հետ ընդհանրապես շփվող չեմ, ես շատ փակ եմ, իսկ հեռախոսը ու այս ամեն ինչ որ ձեզ ցույց եմ տալիս, ես մենակ եմ տանում, ես ազատ եմ ինձ զգում, ու այս հեռախոսը որպես չորրորդ պատա, ես կարծես թե չնկատեմ այդ մարդկանց, որ ինձ նայում են, չեմ նեղվում, բայց երբ որ իրական շփում է լինում կյանքում, ես շատ փակ մարդ եմ ու միայն ինձ շատ մտերիմ մարդկանց մոտ եմ բացվում ու կարողանում եմ այնպիսին լինել, ինչպիսին տեսնում եմ վիդեոներում, այնպես որ երեխեք ջան, ինձանից մի նեղացեք, մի զարմացեք, այո, ես մի քիչ բարդ ու փակ անձնավորություն եմ իրական կյանքում, կարծում դա ավելի նորմալ է, բայց ես միևնույն է բոլորից շատ եմ սիրում, սիրում եմ, որ ինձ հետևում եք, որ լավ բաներ եք գրում, որ ինձ այսքան սիրում եք, ես էլ ձեզ եմ սիրում, պարզապես չեմ կարողանում այնպիսին լինել, ինչպիսին սպասում են, որ սենց, չէ, մի քիչ ուրիշ եմ ես, փակ եմ ավելի, մանավանդ իմ տանը, իմ տարածքում, մի խոսքով, սիրում եմ ձեզ, շատ ինքան լավ երեխեք էին, քույրիկներ էին, Անահիտը Սիմանորից նստել է դասերին, այսօր մեզ լիքը լալիպապ էին բերել, տանը ջարդվեց, Ադամով պահել էի, շաբաթվա վլոգը ավարտվեց, այսօր կիրակի առավոտը, այսօր չեմ նկարելու, հյուրեր ունենք, մի խոսքով այսօրը չեմ նկարում, կիրակի օրը վլոգ չեմ նկարում, եթե ինչ-որ հատուկ տեղ չենք գնալու, այնպես որ, այսքանը, հանդիպենք մի շաբաթ։